Gjurgjan Kaskat, Canka Cac Hamematutsum, Merok Tine. Երեխաները հաճախում են այս դպրոց, մենք այս դպրոցը շատ սիրում ենք եւ հենց ընտրել ենք այդ չափորոշներից ելնելով, քանի որ դպրոցում լավագույն ուսուցիչներն են եղել, դպրոցը եղել է շատ կարգ ու կանոնով, մի խոսքով նույնիսկ տարբեր վարչական շրջաններից բերել են մեր դպրոց, քանի որ դպրոցը շատ բարի համբավ է ունեցել։ Դպրոցի տնօրենի փոփոխությունից հետո կամաց-կամաց դպրոցի դիսցիպլինան վատթարացավ, երեխաների դասապրոցեսը վատթարացավ, ուրեմն լավագույն կադրերի, լավագույն ուսուցիչների, փորձառու ուսուցիչների արտահոսք տեղի ունեցավ, թվով 26 ուսուցիչ հրաժարական է տվել աշխատանքից։ Ինչու, պատճառների մասին չեմ կարող ասել, եւ ամենակարևորը, որը արտնացրել է ծնողական համայնքի վրդովմունքը, դա այն է, որ մեր դպրոցի 3 փոխտնօրեն, դպրոցի հիմնասյունները, ովքեր անհիշելի ժամանակներից դպրոցում են աշխատում, հրաժարականի դիմում են ներկայացրել։ Դրանից հետո բնականաբար ծնողները հուզվել են, ծնողների մոտ հարցեր են առաջացել եւ ինքնաբուխ հավաք է տեղի ունեցել, ծնողները եկել են որպեսի տնորենի մանկավարժական խորհրդի կազմի հետ ուղեն իրենց հարցերը եւ հասկանան ինչումն է խնդիրը։ Ի վերջո սա ոչ ստանդարտ իրավիճակ է, երբ 3 փող տնորեն միաժամանակ գրում են հրաժարականի դիմում։ Ինչու են դրել։ Տեղեկացված, այսինքն մենք 3 փորձեցինք խոսել եւ հանդիպումը ի վերջո կայացավ եւ տնորենի եւ մանկավարժական խորհրդի եւ փոխտնորենների հետ։ Փոխտնորենները նշեցին, որ կառավարման խնդիր են տեսնում դպրոցի ներսում, որի ներքո չեն կարող աշխատել։ Դա է եղել փոխտնորենների բացատրությունը։ Եվ բնական է, որ ծնողական համայնքի մոտ հարցեր են առաջացել, հավաքվել ենք ի աջակցություն մեր փոխտնորենների եւ որպեսի լուծում ստանա այս խնդիրը, քանի որ արդյունքում տուժում են մեր երեխաները եւ մեր դա երեխաների դասապրոցեսը, ինչն էլ ազդում է նրանց ապագայի վրա։ Իսկ լուծումը ինչպես եք տեսնում տնորենի հրաժարական հետ։ Կարծում եմ տնորենի հրաժարականով, քանի որ տվյալ դեպքում, երբ որ բազմաթիվ ուսուցիչներ նշում են, որ կառավարման խնդիր, անձնական որոյից է խնդիր չկա, կառավարման խնդիր են տեսնում, հետեւաբար տնորենը պետք է ինքն էլ հասկանա, որ եթե իր մոտ չի ստացվում, ապա պետք է լքել այդ պաշտոնը եւ տեսնենք հաջորդիվ ինչ կլինի։